Սուրբ Սարգսիթոն Նարգավանդի համայնքում առանձնահատուկ ուրախություն է, քանի որ եկեղեցին հենց Սրբի անունն է կրում։ Տոնական հարդարված լեփրոցյուն եկեղեցում օրհնության կարգ է կատարում հոգևոր հովիվ Տեր Գրիգորը։ Զինվորների տոնի առիթով, որ այսօր է, որ այսօր մենք բոլորս միասին հավաքվել ենք այս եկեղեցու մեջ, այս տաճարի մեջ կատարելու այս սրբերի հիշատակը և իրենց բարեխոսությունը հայցելու մեր անձերի համար։ Թող բոլորի ուխտը ընդունելի լինի, գիտեմ ամենատարբեր տեղերից այսօր ուխտի եք եկել, իմանալով ամենահեռու Գյումրից են եկել, գյումրեցի ուխտավորները, և էլի տարբեր տեղերից ուխտավորներ են եկել, թող Աստված ձեր բոլորի չարչարանքը, այդ ուխտի ճանապարհներին կրած նեղությունները, անկրկնությունը, հոգնությունը ապաշխարան համարի ձեր մերքերի համար, և Սուրբ Սարգսիթոն էլ բարեխոս լինի մեզ բոլորիս համար, որպեսզի իր բարեխոսությամբ մենք էլ Աստծո առաջ ողորմություն գտնենք։ Ամեն։ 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 Տոնը երիտասարդներինն է, բայց այստեղ են նաև համայնքի տարեցներն ու մանուկները։ Տերհայրն օրհնում է նաև քաղցրաբլիթները, որոնց ամրացված են բարեմաղթանքներ, մեջբերումներ ավետարանից։ Որդյակ մի անարգ իր տիրոջ խրատը և մի դժգոհի նրա հանդիմանությունից, քանզի Տերը ում սիրուն նրան խրատում է և պատժում նրան, ում ընդունում է որպես որդի։ Տերհոր օրհնությամբ երիտասարդներին սիրո ճաշ է մատուցում։ Օրհնյակ Քրիստոս Աստված մեր հոգևոր օրհնությամբ, ըս մատաղս, ըս կերակուրս, ըս սիրո ճաշս ձայս, և շնորհիա ճաշակողաց առողջություն հոգվո և մարմնո։ Ճաշակես թուք խաղաղությամբ սկերակուրս, որ պատրաստյալ է մեզի տյառնե, օրհնյալ է Տերի պարգևս յուր, ամեն։ Ներկաները վայելում են շնորհալի մանուկների կատարմամբ հայրենասիրական մի շարք երգեր, մասնակցում են սիրոտոնին նվիրված վիկտորինաների, հաղթողները ստանում են Սուրբ Սարգսի պատկերով տետրեր և գրիչներ։ Առաջին հարցը Սուրբ Սարգսի տոնի ամբողջական անվանումը։ Սուրբ Սարգսի Մարտիրոսի և 14 զինվորների տոն։ Սուրբ Սարգսի զորավարի նրա ողքի Մարտիրոսի և 14 զինվորների։ Պասի, բերում ես։ Արցախում տարածած
Երիտասարդները տուն են դառնում, տանելով ուրվախորուրդն ու իրենց բաժին հասած խրատն ու մաղթանքը։ Միլենա Կատայան, Լևոն Գյուլազյան, հատուկ Lev Production-ի համար։